Ողջույն, առաջինի եթերում Սիրանկյունն է, այսօր մեր հյուրն է դերասանուհի, երգչուհի Հասմիկ Ղարիբյանը, կամ ինչպես հանրությունն է սովոր ասել, Կարգին Հասոն։ Ողջույն Հասմիկ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավիրելու համար։ Հասմիկ, դուք մի ժանրում եք այսօր աշխատում, որը թերևս ամենաբարդ ժանրն է, հումորային ժանրը։ Շատերը փաստում են, որ այսօր հումորային ժանրում մենք չունենք իսկապես ստեղծագործողներ, իսկ սպառողն էլ հումորի սպառող է, հիմնականում հասարակ սպառող է։ Արդյոք համաձայն եք այս կարծիքի հետ։ Հումորային ժանրը ամենաբարձ ժանրն է ըստ իս, եւ այդ իսկ պատճառով չի կարող լայն տարածում ունենալ, հետո շատ բարդ է ամեն ինչ արվում, այսինքն սցենարիստները շատ քիչ են, եւ եթե անգամ կան սցենարիստներ շատ, ապա եթե մաղես միջից դուրս կան երկուսից երեք լավագույն տոկոս։ Չէ, ասեմ, որ հեշտ է մարդուն հուզելը, քան ծիծաղեցնելը, այդ իսկ պատճառով ավելի շատ դրամայի վրա են գնում, նույն սերիալները, Հայաստանի մասին ենք չէ խոսում, թե չէ, չէ, խոսում ենք հենց մեր իրականության, նույն սերիալները, ողբը, լացուկոցը եւ այլն, ավելի հեշտ է մարդուն լացեցնել, քան ծիծաղեցնել, այդ իսկ պատճառով ավելի քիչ է քան մյուս ժանրերը, եւ այդպես շատ լավ։ Իսկ ինչու հիմնականում մեր հումորը շեշտադրում է անում հասարակ սպառողի վրա եւ ոչ թե ավելի ինտելեկտուալ խավի վրա։ Ես չէի ասի, որ մեր հումորը միայն հասարակ սպառողի վրա է, այսինքն ինտելեկտուալ մի զանգված կա, որ մեր արած գործը նայում է եւ բավականին գովեստի խոսքեր է ասում։ Ես կասեի նաեւ, մենք մեր Կարգին հաղորդման ժամանակ մեր հումորը հիմնականում հենց ինտելեկտուալ հումոր էր, որովհետեւ բաներ կար, որ հասարակ սպառողը նայում էր եւ չէր հասկանում ինչ ասեց, իսկ ինտելեկտուալ մարդը նայում էր, մի քանի շերտ անցնում էր ուղեղով եւ հասկանում էր, ծիծաղում էր, այնպես որ ես կարծում եմ մեր հումորը նաեւ ունեցել է ինտելեկտուալ գիծ։ Ձեր հումորը, հա, եթե արդեն մասնավորեցնում ենք, որքանով է մաս կացնում մեր իրականությանը։ Ամբողջը մեր կյանքից վերծված է, ինչքան որ Կարգին սերիալի մասին չի խոսքը, դե Կարգին սերիալը ավելի սիտքոմ ոճ է, իսկ Կարգին հաղորդումը ամբողջ մեր իրականությունն է, ինչ որ մեզ հետ կատարվում է կամ ինչ որ կա իրականում, մենք դա վերցնում ենք եւ արդեն անեկդոտային տեսքով ներկայացնում ենք հանրությանը։ Մենք շատ մեծ հույս ունենք, որ այդպես էլ կլինի, այսինքն մենք մեր արածով ինչ որ միտեղտեղ կհասցնենք ինչ ենք ուզում ասել, մեր խոսքը եւ մեր հաղորդագրությունը ճիշտ կուղարկենք, բայց ասեմ, որ իրականության մեջ այդքան էլ այդպես չի, մեր հաղորդագրությունը ճիշտ չի հասնում, եւ անգամ ինչ որ մեկին, որ մենք ծաղրում ենք, այսինքն ինչ որ մի կերպար մենք ծաղրում ենք, նա դա նայում է, ուրախանում է եւ նա գիտի, որ դա ուրիշի մասին է, նա չի գիտակցում, որ իր մասին, նա կյանքում չի խոստովանի, որ դա ես եմ, ախր ինձ են ձեռ առնում։ Այնպես որ շատ-շատ դեպքերում մեր հաղորդագրությունը հասցեատիրոջը չի հասնում, հասցեատիրոջը չէր հասնում, ոչ, ցավոք սրտի։ Դա է պատճառը, որ ավելի քիչ են կյանքից վերցրած եւ ավելի խորքային խնդիրներ են արծարծվում հումորային ժանրում մեծ հաշվով։ Չէ, հիմնականում ասեմ, որ ամենա անգամ ամենասուր հումորները եւ ամենա այսպես մի քիչ էլ շոկ առաջացնող հումորները մեր մոտ են եղել, մեզ մոտ են եղել, որովհետեւ անգամ բաներ կար, որ մենք հումոր ենք անում, մեզ ասում էին՝ «Վայ, բա չեք վախենում, որ սենց բան եք անում»։ Ասեմ, որ կան սահմաններ, որոնք մենք չենք անցնում երբևիցե, եւ ավելի շատ տղաները երևի այդ հարցին ճիշտ կպատասխանեն, ես իրավաստու չեմ այդ հարցերին պատասխանելու, սցենարը մեզ մոտ գրվել է, այսինքն հումորային մանրապատումներ ենք նկարել անեկդոտների հիման վրա, անեկդոտների, ես միայն նկարահանվել եմ որպես դերասանուհի, ավելի շատ այդ կարողում ասել, քան ինչու չի եղել սա կամ նա, ճիշտ է, ես մեծ սիրով կուզեի ամեն մի թեմա եւ լիներ այդ ամեն ինչը, այսինքն թե կուզեի խորքային ամեն ինչ ուսումնասիրելով եւ այլն,
հանրությանը ներկայացնենք, բայց արել ենք այն, ինչ որ կարողացել ենք, ամենամաքսիմումը։ Ձեր գերնպատակը կամ գերխնդիրը առհասարակ որն է, հանրության ծիծաղեցնել, թե մեծ հաշվով այդ ծիծաղի միջոցով նաև հարցին լուծում տալ, որն է ձեր գերխնդիրը, տղաներին մի կողմ դնենք, կոնկրետ, քանի որ դուք եք իմ հյուրը, հենց ձեր նպատակը, որն է սցենարը ճիշտ կատարելը, թե ծիծաղի միջոցով նաև ինչ որ առումով խնդիր լուծել։ Առաջի հերթին ես միշտ աշխատում եմ խաղալ իդեալական, աշխատում եմ մաքսիմում անել առաջին հերթին, դա։ Երկրորդ հերթին փորձում եմ ճիշտ հաղորդագրություն ուղարկել մարդկանց, եւ որպիսի այդ ամենից ճիշտ դաս քաղեն։ Շատ մեր ամեն ինչում, այսինքն հումորային յուրաքանչյուր թեկուս փոքր պատառիկում եղել է ուսուցողական ինչ որ մի բան, այսինքն տենց հումորային դրվակ չենք ունեցել, որը ուղակի ծիծաղ է առաջացնում։ Մեր հումորը միշտ ունեցել է ուսուցողական ինչ որ գիծ, այսինքն մտածելու տեղ է տալիս միշտ։ Այո, միշտ մտածելու տեղ է տալիս, նայած թե այդ մարդը կմտածի թե ոչ, այսինքն դա արդեն իր կարողություններից է գալիս ուղղակի։ Բայց ես միշտ ուղղակի ոչ թե ուզել եմ, այլ երազել եմ, որ գոնե իմ արածը ճիշտ տեղ հասնի, որ միայն ծիծաղ չլինի, որ միայն այդ սահմանափակություն չլինի, այսինքն իմ արածով համ ծիծաղ լինի, համ ճիշտ հաղորդագրություն տամ, որպեսզի մարդիկ մի քիչ գոնե մտածեն, ոչ թե միայն ծիծաղան եւ վերջ, այսինքն զվարճանալու համար չի միայն։ Ես կուզեմ, որ միշտ ճիշտ դասեր քաղեն ամեն ինչից, ինչ որ մենք անում ենք։ Ըստ էության դուք նաև նշեցիք, որ սցենարը, որը ձեզ տրվում է, փորձում եք ճիշտ եւ առավելագույնը անել եւ մատուցել մեր իրականության մեջ, որքանով եք, որքանով անտարբեր չեք եւ կարողանում եք նաեւ ճիշտ ապրել, ի նկատի ունեմ, որքանով նաեւ հասարակական, քաղաքական եւ առհասարակ բերականության խնդիրները կպնում են ձեր սրտին եւ դուք էլ մի մասնիկն եք ձեզ համարում այս ամենի։ Ես միշտ ասել եմ, որ ես քաղաքականության հետ բացարձակ կապ չունեմ, որովհետև չեմ հասկանում, ես եթե մի բանից չեմ հասկանում, գերադասում եք չխոսել։ Գերադասում եմ չխոսել, չնայած կան մարդիկ, որ չեն հասկանում, ավելի շատ բաներ են անում, բայց ես քաղաքականության հետ կապ չունեմ, ուղղակի ինձ շատ-շատ ուզում են, խնդիրներ կան, որ ուղղակի ցավ են պատճառում, բաներ կան, որ ուղղակի անտարբեր չեմ կարողանում անցնել, եւ մտածում եմ, տեսնես կգա մի օր, որ այդ խնդիրները ես չտեսնեմ անընդհատ ինտերնետով, այդ նո ինչ որ իրադարձություններ, ինչ որ, չգիտեմ, ինձ մեկ-մեկ շատ ցավ է պատճառում, ինչ որ կատարվում է, եւ օրինակ որքանով ձեր շենքում նկատում եք արտագաղթը, նկատում եք, որ մարդիկ հեռանում են երկրից, արդյոք հասարակություն եւ հասմիկ Ղարիբյան կապը ստեղծված է, որքանով եք հասարակական խնդիրները ձեր դարձնում, տեսել եք վերջին տարիներին օրինակ ինչքան մարդ է Հայաստանից լքել ձեր շենքի օրինակով, ձեր հարևանների օրինակով։ Չէ, մեր շենքից մարդ, չգիտեմ, ուրեմն բացարեք շենքը։ Շատ ես լսել եմ ուղղակի շատ-շատ մարդիկ, որ գնում են, այսինքն արտագաղթը ես գիտեմ, որ հիմա արկա է եւ կա շատ մեծ քանակով, արդեն զանգվածային բնույթ է կրում։ Անկեղծ ասած, ես չեմ մեղադրում այն մարդկանց, ովքեր ապրոստի միջոցներ չունեն եւ տեսնում են, որ երեխաները ուղղակի բարեզբոնի իմաստով սովամահ են լինում և գնում են, ես այդ մարդկանց չեմ մեղադրում։ Եթե նա հնարավորություն չունի իր երկրում աշխատանք չի կարողանում հայթայթի, իսկ դրսում ես ասեմ, որ ամենահասարակ աշխատանքներն է կան, այսինքն դու կարող ես գնալ եւ դրա համար ծանոթ, բարեկամ եւ ազգական պետք չի, որ քեզ ընդունեն աշխատանքի, թեկուզ էժան աշխատուժ որպես բոլորին վերցնում են, մեզ մոտ անգամ հավաքարարը պետք է ծանոթ ունենա, եւ ուզում ասեմ, որ եթե անգամ նրան գնում են, ես նրանց չեմ մեղադրում, որովհետև ինչ անի, մնա երեխաների հետ, սովամահ լինի կամ ինչ անի, եթե նրան չեն առաջարկում այն, ինչ որ նորմալ մարդկանց պետք է առաջարկեն։ Ես մտածում եմ, որ եթե մարդիկ ստիպված ճարահատյալ գնում են այս երկրից, կամ եթե ուղղակի մարդ կա, որ ուզում է Եվրոպայում ապրի, ինչպես կարող ես մեղադրել այդ մարդուն, չէ՞ որ ամեն մարդ ունի իր իրավունքները, չէ՞։
Պարտադիր չի ստիպեն, ասեն, ոչ, դու այստեղ ես ծնվել, դու այստեղ պետք է ապրես։ Այ հասմիկ, ձեզ մոտ երբևէ եղել է նման ցանկություն ապրել, ասենք, Եվրոպայում կամ Միացյալ Նահանգներում, ուժերը ռեալիզացնել այնտեղ։ Այո, եղել է, որտեվ ես ուզում եմ աճեմ, այսինքն ես այն ինչ որ այստեղ արել եմ, ես համարում եմ, որ ոչինչ չեմ արել, որովհետև մինչև մի անհատի, որը կոչվում է արտիստ եւ այսպես ասած աստղ է կոչվում, եթե նրան ամբողջ աշխարհը չի ճանաչում, ուրեմն նա աստղ չի։ Ես հիմա կարծում եմ, որ ես ոչինչի չեմ հասել, այսինքն ինչ որ փոքր բաներ արել եմ իմ կյանքում, իմ երկրում, բայց եթե աճելու տեղ չկա, եթե լճացում է գնում, ես համարում եմ, որ ես ոչինչ չեմ արել։ Այ երբ որ կգնամ այնտեղ, այն բարձրունքը կհասնեմ, որ ամբողջ աշխարհը կճանաչի մի իսկ տառով կամ բառով իմ անվան հետ կապված, այդ ժամանակ կհամարեմ, որ ես հասա այդ բարձրունքին եւ ես ինձ չէ, ժողովուրդը կարող է կոչել արդեն ինձ աստղ։ Բայց քանի դեռ այստեղը ստեղծագործում լայն տարածում չունի, լճացում է գնում, այսինքն նույն բաներն ես դու անում։ Այ հասնիք հյուրախաղերի չեք մեկնում։ Մեկնում ենք հյուրախաղերի, բայց էլի հայկական սփյուռք, էլի նեղ, այսինքն նեղ շրջան է կազմում այդ ամեն ինչ, ինչ որ մենք անում ենք։ Ես այո, ցանկություն ունեցել եմ իմ ուժերը փորձել արտ երկրում, այսինքն դուրս գալ այստեղից եւ այնտեղ ապրել, այնտեղ ստեղծագործել։ Ավելի շատ քարվեստում։ Չէ։ Չնայած համ պարի մեջ եմ, երկի մեջ եմ, որտեվ համ պարում եմ, համ երկում եմ, համ էլ այդ ամեն ինչը կա։ Գոնե ինչ որ մի բան կստացվեր, էլի այդ երեքից մեկը կստացվեր։ Բայց իհարկե ցանկություն ունեցել եմ, որովհետեւ ես մարդ եմ, որ ինքս ինձ սիրում եմ, այսինքն ես ինձ շատ եմ սիրում եւ կուզեմ իմ համար բարեկեցիկ կյանք ունենամ, այսինքն այն ինչ որ հիմա ես աշխատանք անում եմ, դրա համար համապատասխան միջոցներ ունենամ, որը այստեղ անհնար է, այսինքն նույն բանը իմ տեղը անում է Հոլիվուդում մեկը, չասենք թվերը, չասենք նրա ապրոստի միջոցները եւ չասենք թե նա ոնց է հետո մահանալու, այսինքն հասարակ բաներ են, որ ես ուզում եմ, որ հետագայում երբ որ մեծանամ, գնահատված լինեմ, ուղակի, որը այստեղ անհնար է, որը այստեղ եթե դու անում ես, դնում ես, դառնում ես ժողովրդական արտիստ եւ այլն կոչումներ, բան, բայց վերջում արդեն քեզ մոռանում են, քո անունը ջնջում են, այ հասնիկ մեկ հիշում են հալա։ Կուզենայիք ձեզ վաստակավորի կոչում տային, վերջին շրջանում Սերժ Սարգսյանը կարծես շռայել է եւ վաստակավորի կոչում տվեց նաեւ մենակ Արման Հովանիսյանին, հա, ինչը տարբեր տարակարծությունների, տարբեր կարծիքների, նույնիսկ զարմանքի առի տվեց։ Շատ են ասում է պետ կոչումը, երբ այսքան արժե զրկված է, ըստ ձեզ այդ կոչումների մասով ինչ կարող եք ասել։ Բայց ինչի վաստակարտող ժողովրդական տանին։ Վաստակավոր, հետո կտան ժողովրդական։ Չէ, միանգամի։ Չէ, իսկ եթե ավելի լուրջ դա կատակ եմ անում, չէ, ես չեմ ուզի, ճիշտն ասած, անկեղծ ասած, ինձ վաստակավոր տան, եթե անգամ տան, ես կմերժեմ, որովհետև իմ ծիծաղը կգա դրա վրա, իմ վաստակավորն է, ես չեմ հասկանա ուղակի։ Վաստակը այն չի, որ էկրանին շատ երևում ես կամ ունենում ես մեծ քանակությամբ գումար, դա վաստակ չի, վաստակը պետք է ձեռք բերել եւ ժողովուրդը պետք է համարի ով է վաստակավոր, ժողովրդի վաստակ, այսինքն ժողովուրդը պետք է դա որոշի։ Իմ կարծիքով վաստակ բառը ինքն իրեն շատ պարտադրող բառ է, դու եթե դրա տակ մտնում ես, դու պետք է իմանաս ինչի տակ ես ստորագրում։ Չնայած հիմա ես ասեմ, մարդիկ կան, որ իրենց համար մեկ է, ժողովրդը ինչ կխոսա, ինչ չի խոսա, կմտնի ինչ ասես կասի ինտերնետով, իրենց համար մեկ է, իրենք իրենց կյանքով ապրում են, շատ լավ է, որ մարդիկ կան, որ ներվեր անջատած եւ ամեն ինչ թողած մի կողմ ապրում են, բայց ես երբևիցե չեմ ուզի, որ ժողովուրդը ուղղակի քմծիծաղով վերաբերվի ինձ կամ այ ինչով եք պայմանավորում նրանց մոտավորապես շոու բիզնեսի, հա, շատ աստղերին, երբ այդքան շռայլ են ու վաստակավորի նաև ժողովրդականի կոչումներ են տալիս, պայմանավորում եք իշխանությունների հետ տարիներ շարունակ այ սերտ հարաբերությունների մեջ լինելու, նազիր վեզիրների դեր կատարելով, թե պարզապես իսկապես տվյալ անձինք նկատում են նրանց վաստակը։
Ճիշտ ասած, ես շատ գնահատում եմ, նախ ասեմ Արման Հովանեսյանի մասին, ես շնորհավորում եմ նրա կոչման արդիվ, ասեմ, որ իրեն շատ սիրում եմ որպես կատարող եւ որպես մարդ։ Կոնկրետ ես չեմ կարող ասել իր վաստակավոր արտիստ ստանալու թեմայով, ոչինչ չեմ կարող ասել, եւ այդպես են ճիշտ գտել, այդպես են արել։ Ասեմ, որ նա շատ աշխատասեր է եւ ես նրան շատ տարիներ առաջվանից դեռ գիտեմ, որ նա ուղղակի քրտնաջան աշխատանքով հասավ էս ամեն ինչին։ Այսինքն կան արտիստներ, ովքեր միանգամից փող ներդրեցին եւ մի քանի տեսահոլովական են։ Ես անձամբ գիտեմ նրա անցած ճանապարհը, որը բավականին քարքարոտ է եղել եւ բավականին դժվար։ Այդիս պատճառով չեմ կարող ասել, որ ասենք, չգիտեմ, իր աշխատանքը թերագնա է, ոչ։ Իսկ մնացածը ես չգիտեմ իշխանությունների հետով կապ ունի կամ դրա պատճառով են տրվում։ Ինչի նախընտրական շրջանում չեք տեսնում, ովքեր են գնում երկում, ինչ ծառայություններ են մատուցում եւ արդյոք ձեզ չեն հրավիրում։ Ես ասեմ, ձեզ կարծես թե չենք տեսնում, մի նկատի ունեմ, կարգին հաղորդման անձնակազմի չենք տեսնում, միջդեռ առանձին դերասանների տեսնում։ Ես այդ նախընտրական արշավները նախ չեմ նայում, որտեղ ինձ, չգիտեմ, այդ նույն երգերը ամեն օր լսում եմ, մի հատ էլ ընդեղ լսեմ, եւ երրորդն էլ ես երբևիցե ես կմերժեմ յուրաքանչյուր քաղաքական ենթատեքստ ունեցող համերգ, լինի դա մեծ թվաբանություն, ես ասում եմ, որ ես կասեմ ոչ։ Ես ոչ մի քաղաքական ենթատեքստ ունեցող համերգին չեմ մասնակցի։ Այսինքն, ես ոչ մեկի համար չեմ գնա երգի։ Քաղաքական գործիչների, երեխաների, հարսանիքների, ընկնունքներին էլ չեք մասնակցում։ Ասեմ, որ տենց հրավերներ չեմ ստացել, բայց ասեմ, որ ինձ դուր չի գալիս տենց ֆաները, ես կուզեմ իմ ծնունդին գան երգեր, ոչ թե ես գնամ։ Այսինքն, ինքիչ ես չբնավ չեմ մեղադրում ոչ մեկի, այսինքն մարդիկ փող են աշխատում եւ դա շատ սովորական նորմալ երևույթ է, արտասահմանում էլ է դա շատ ընդունված եւ դրանով աշխատում են մեծ գումարներ։ Բայց ես որպես ինքս ինձ անհատ, ես չեմ սիրում այդպիսի բաներ։ Ես երևի մի քիչ ավելի երեսառած եմ այդ իմաստով։ Լավ, հասմիկ, քանի որ մոտենում է ավարտին հաղորդումը, կուզեի հարցնել, օրինակ, եթե վաղն արթնանայիք, ինչ խնդիրներ կուզենայիք իսկապես լուծված տեսնել եւ որ խնդիրներն են, որ ձեզ հրատապ առաջնային լուծման կարիք ունեն։ Խնդիրներ։ Այդ խնդիրները մեր շոկներով են, պարկերով են։ Չեմ պատկերացնում, տարիներ են պետք այդ խնդիրները լուծելու համար ու չգիտեմ ինչ է պետք։ Ես անկեղծ ասած, ես արդեն չգիտեմ ինչ է պետք այդ խնդիրները լուծելու համար։ Ինչ-որ ոլորտը զարգացնելու, առաջտանելու, համաշխարհային բեմ դուրս գալու համար ինչեր են պետք լինելու ձեզ։ Համաշխարհային բեմ դուրս գալու համար պետք է ուղղակի ցանկություն, նպատակ եւ ես ինքս կարող եմ դա անել։ Այսինքն ես իմ տեղը կարող եմ պատասխանել, որ ինքս պետք է այդ անեմ, թե չէ այս ամենի հետ դա կապ չունի, յուրաքանչյուր անհատ կարող է, եթե լավ ուզի։ Բայց դե այսպեսի մի բան կա, շատ-շատ ստեղծագործողներ մտածում են ավելի լավ է լինեն գյուղում առաջինը, քան քաղաքում վերջինը։ Դու գերադասում ես լինել քաղաքում վերջինը մեծ հաշվով, թե նման։ Չէ, ես գերադասում եմ լինեմ քաղաքում առաջինը։ Այսինքն ես շատ նպատակասլաց եմ, ես չեմ կշտանում եղածով, ես չեմ բավարարվում, ես ասում էլի պետք է սա չէ, սա որ արեցի, սա ինչ-որ մինիմումն որ կարող էի անել, հա, բայց ես միշտ դժգոհ եմ իմ արածից, այսինքն ասում սա մինիմալն է, ախր ես կարող եմ ավելին, չէ, ես պետք է գնամ առաջ, ես պետք է ես անեմ, այն անեմ, բայց մեծ հաշվով մեկ-մեկ մտածում, որ ըստ երևույթին մի քիչ ինձ կոտրում է ընտանիք հասկացողությունը։ Այ ես շատ խոցելի եմ այդ տեղում։ Այ եթե ընտանիք կազմեմ, միգուցե թևերս թուլանան եւ
վայելեմ երեխաներիս, ամուսնոս սերը և այն ամեն ինչ կապված է ընտանիք Աստվածի հետ։ Եվ քանի որ վերջին հարցազրույցներից մեկում արծարծվել էր այդ թեման, արդյոք պատրաստվում եք ամուսնանալ, դուք պատասխանել եք, որ կա ինչ-որ մեկը ձեր կողքին, արդյոք հնարավոր է առաջիկայում նաև լսենք ձեզ համար խոցելի այդ թեման, թեմայի շուրջ լուրեր։ Երևի թե հնարավոր է, որովհետև այո, ես ունեմ ընտրյալ, և կարող է պատահի, ինչու չէ, լսեք, որ ամուսնացա վերջապես։ Շնորհակալություն։ Ձեզ էլ շնորհակալություն։